Հայաստանում 140 ման դատապարտվածներից քանիսի նկատմամբ է արդար վճիռ կայացվել։ Իրավապաշտպանները վստահ են, որ առնվազն նրանցից մի մասի վճիռները պետք է վերանայվեն եւ համապատասխան խնդրանքով դիմել են պատկան մարմիններին։ Հումանիզմը, համարտասիրությունը, հանդուրժողականությունը եղան ավելի լավ պատուգներ են տալիս, քան խստությունը։ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում պահվող 25 ցմա հազատազրկվածներից երկուսը Հարություն Խաչատրյանն ու Արել Չատինյանը Երևանից հացադուլ են հայտարարել իրենց վճիռները վերանայելու պահանջով։ Ավետիք Իշխանյանի կարծիքով պետք է վերանայել ոչ միայն վճիռները, այլև ճկուն օրենսդրական համակարգ ստեղծել։ Դատապարտվածի վաղաժամկետ ազատ արձակման շեմը 20 տարվա փոխարեն դարձնել 10, եթե անձի 21 տարին լրացած չի եղել հանցանքը կատարելու պահին, ինչպես նաև եթե դա նրա առաջին հանցանքն է։ Իրավապաշտպանը գտնում է, որ այս հարցում Հայաստանը պետք է հետևի եվրոպական փորձին եւ խնդրին լուծում պետական մակարդակով։ Այդ ամբողջ ծրագիրը, ցանկությունը, այսպես ասած, պետք է լինի իշխանության պետության կողմից։ Նրա հետ համամիտ է նաև արդարադատության նախարար Հրայր Թովմասյանը, սակայն խորհուրդ է տալիս չշտապել։ Պիտի նաև քրեական օրենսգիրքն խնդիրը, բաժիշ քաղաքականությունն խնդիրը, շատ են մեր հոդվածները, որոնցով մահապատիժը նախատեսվել։ Տաթևիկ Ազիզբեկյան, Սարգիս Համբարձումյան, ԱԻՊՎ։Նախարարը չի հերքում, որ այսօր մեր արդարադատության համակարգը մի շարք բացեր ունի, որի ակունքները նրան շատ հեռուն տարան։ Հին Հռոմում դեռևս կար մի պատմություն, մի հացթուխի մահապատժի են ենթարկում, հետո ի հայտ է գալիս իրական հանցագործը, եւ դրանից հետո Հռոմի դատարաններում մի պաշտոնյակ կար, որի միակ ֆունկցիան մահվան դատավճիռ արձակելուց առաջ նիստերի դալիշ մտնելն էր եւ բարձրաձայն մի քանի անգամ գոչերն էլ՝ հիշեք հաստուխին, հիշեք հաստուխին։ Այսինքն այն ժամանակվանից դատական սխալ, մահապատիժ, այո կամ ոչ, ծմա ազատազրկում, որն ավելի խիստ, սրանք եղել են եւ պիտի ասեմ, որ սրանց միանշանակ պատասխան չկա։